Այստեղ մտքեր հնչեցին, մասնավորապես վարչապետը անդրադարձավ գործարարների, այստեղ տեղում ներդրումներ անելու մասին, Արա Աբրահամյանը խոսեց համահայկական տնտեսական ֆորում ստեղծելու մասին։ Այս ամենը սփյուռքահայերին հույս ներշնչում են, որ կարող են այստեղ ազատ տնտեսական հարաբերություններ հաստատել։ Գիտեք, ես մի քիչ կբաժանեմ երկու խնդիր։ Առաջինը, ներդրումներ կատարելը պահանջում է որոշակի ներդրումային միջավայր, որում ներդրումները կարող են բարենպաստ արդյունք ապահովել, և դա իմիջիայլոց շատ գործոններից է կախված, սկսած նրանից, որ պետք է լինեն ռեսուրսներ, որոնք այդ ներդրումների արդյունքում կապիտալիզացվում են, վերածվում են տնտեսական արդյունքի, վերադարձած նրանով, վերջացած նրանով, որ աշխարհակական իրավիճակը պետք է կայուն լինի, հա, որպեսզի ռիսկերը չենթարկվեն, երկրի ներսում սեփականության իրավունքները պետք է պաշտպանված լինեն, պետք է լինի հավասար մրցակցային դաշտ եւ այլն։ Հիմա այդ իմաստով Հայաստանում իրավիճակը, ասենք, չափավոր բարենպաստ է, չափավոր, որովհետև բոլոր դեպքերը մի կողմից կա աշխարհական անկայունությունը, որը պարուրում է Հայաստանը, կա Հայաստանի շրջափակման գործոնը, կա Հայաստանում ներքին մրցակցության, այսպես ասած, անհամաչափ վիճակը, և մասնավորապես այսպես եւ վարչապետին եւ կառավարող քաղաքական շրջանակներին մոտ կանգնած գործարարների որոշակի արտոնյալ դիրքը, որը որոշակի որոշմեկի համար գաղտնիք չէ։ Նրանով հանդերձ համարում ենք, որ Հայաստանում հնարավոր են ներդրումային ծրագրեր։ Պետք է խաղի նրանց սահմանած կանոններով առաջնորդվել այստեղ ներդրումներ կատարելու համար։ Գիտեք, ես հենց ասեմ, կան ոլորտներ, որոնք բավական լուրջ են մենաշնորները, և խաղի կանոնները թափանցիկ չեն։ Կան ոլորտներ, որտեղ խաղի կանոնները ավելի հասկանալի են ներդրողների համար, և մենք խրախուս ենք, և մենք էլ ինքներս ներդրումներ ենք կատարում այն ոլորտներում, որտեղ խաղի կանոնները ավելի հասկանալի են։ Դա ենթադրենք զբոսաշրջության ոլորտն է, գյուղատնտեսությունն է, ինֆորմացիոն տեխնոլոգիաներ են, ոլորտներ կան, որ ցավոք հասկանալի է, որովհետև ներդրումային միջավայրը բարենպաստ չէ։ Ես կոչ կանեի իմաստով վարչապետին, իհարկե լավ ելույթ ունեցավ, բայց խոսքերի հետևը պետք է գործ լինի։ Մենք պետք է տեսնենք, որ սեփականության իրավունքները պաշտպանվում են, ներդրողների իրավունքները պաշտպանված են, հարկային դաշտը թափանցիկ է, որ ներդրողների եւ ընդհանրապես երկրի տնտեսության մեջ գործողների նկատմամբ չկա կամայական վերաբերմունք։ Դա շատ կարևոր է։ Ես կարծում եմ, եթե այդ խնդիրները որոշակի լուծումներ գտնեն առաջիկա տարիներում, իսկ դրա հնարավորությունը մենք տեսնենք, մենք կարող ենք ակնկալել, որ առաջիկա տարիներին ներդրումների հոսքը երկիր կավելանա, որովհետև դրա հնարավորությունները կան։ Դրա հնարավորությունը մենք տեսնում ենք, մասնավորապես Ռուսաստանը հիմա, որ հայտնվել է սանկցիոն այդպես շրջափակման վիճակում, դա բերելանա, որ Ռուսաստանի շուկան մեր համար ավելի մաչելի է դառել։ Մենք տեսնում ենք, օրինակ, Ռուսաստանից տուրիստների հոսքը ավելացել այս տարվա ընթացքում, հա, դա բավական ակնառու է։ Ռուսաստան Հայաստանից ընդամենը արտահանումն է ավելանում, այսինքն հնարավորությունները կան, բայց մենք պետք է նաև այդ հնարավորությունները օգտագործենք, և իշխանությունը այդ իմաստով շատ ավելի նախանձախնդիր պետք է լինի, քան ստե մինչ հիմա եղել։ Որքանով է Ռուսաստանի սփյուռքը իրեն մաս համարում Հայաստանի, նկատում եմ պատասխանատվություն կրում Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին։ Գիտեք, մի բան ձեզ ասեմ, սփյուռքը Ռուսաստանում 2 միլիոնից ավել մարդ է ներկայացնում, և երևի չի կարելի համապարփակ գնահատականներ տալ, թե սփյուռքը այսպիսին է կամ սփյուռքը այնպիսին է։ Ես թերևս կարող եմ ձեր հարցին պատասխանել ավելի շատ իմ անունից, կամ ենթադրենք մոտավորապես գնահատական տալով իմ շրջապատի մարդկանց մոտեցումները։ Ռուսաստանի սփյուռքի ամենամեծ տարբերությունը մնացած բոլոր սփյուռքի համակներից նրանում է, որ Ռուսաստանի սփյուռքի 3/4-ը դրանք առաջի սերունդի ներգաղթյալներ են, առաջի սերունդի, հա, եթե մենք նայում ենք Միացյալ Նահանգները, Եվրոպան, մեր ձեր արվելք, դրանք 3-րդ կամ 4-րդ սերունդ են, մենք առաջի սերունդի ներգաղթյալներ ենք։ Ռուսաստանի սփյուռքի կեսը ձևավորված է Հայաստանից, այսօրվա Հայաստանից ներգաղթի արդյունքում, մասնապես նաև ձեր խոնարհ ծառան, և այդ իմաստով ռուսաստանյան սփյուռքի կապը Հայաստանի հետ շատ ավելի անմիջական է, շատ ավելի անմիջական է, որովհետև դա ոչ միայն կապված է պատմական հիշողության հետ, մշակույթի և ինքնության հետ, բայց ընկերների, բարեկամների, հարազատների, ընդհանուր ընտանիքների և այլն։ Ռուսաստանի սփյուռքի զգալի մաս ունի նաև այստեղ տնտեսական շահեր, ակտիվ գործունեություն և այլն։ Այդ իմաստով Ռուսաստանի սփյուռքը ինչ-որ իմաստով ավելի մոտ է, և հայաստանյան իրականության ավելի իրական մաս է կազմում։
Բայց ես չեմ զնա այդ իմաստով նաև հակադրել ռուսաստանյան սփյուռքը սփյուռքի մյուս մասերին, որտեղ սփյուռքի մյուս մասերն էլ ինչ որ իմաստով ավելի նախանցախնդիր են Հայաստանի նկատմամբ։ Ռուսահայ սփյուռքը ոնց որ մի քիչ համակարգի մաս կազմելով համակարգի նկատմամբ այդքան պահանջատեր չի։ Հասկանուք, դա էլ մյուս բանն է, տարբերությունն է, որը այդքան դրական տարբերություն չի կարծում։ Լավ կներ, որ ռուսաստանյան սփյուռքը ավելի նախանցախնդիր է։ Բայց բոլոր դեպքերում Հայաստանում ներդրումային պոտենցիալի տեսանկյունից ռուսահայ սփյուռքը իհարկե շատ կարևոր գործ է, որտեղ նա ունի խոշոր կապիտալ, ընդ որում ոչ կենտրոնացած մեկ մարդու կամ մեկ ընտանիքի ձեռքում, այլ բաշխված բազմաթիվ ընտանիքների, բազմաթիվ ներդրողների մոտ։ Նա ունի իրավիճակի պատկերացում, նա ունի կապեր, նա ունի նաև Ռուսաստանի ներսում գործունեություն ծավալելու հնարավորություն և Ռուսաստանի և Հայաստանի իրար հետ կապելու հնարավորություն։ Ուստի իհարկե ռուսահայ սփյուռքի դերը շատ մեծ է, և այդ սփյուռքի դերը առաջիկայում կարող է դրական, շատ դրական լինել, բայց պետք է այդ ուղղությամբ աշխատել։ Մեր գործարաններից մեկը կալանավորված է Ռուսաստանի Դաշնությունում։ Արա Աբրահամյանը առաջին օրերին ասաց, որ հավանաբար դա թյուրի մածություն է և շատ տարակ խնդիրը լուծում կստանա, որ փուլում է և որքանով է հայկական սփյուռքը Ռուսաստանի անհանգստացած Լևոն Հայրապետյանի կալանավորմամբ։ Ասեմ, բնականաբար իհարկե անհանգստացած ենք Լևոն Հայրապետյանի ճակատագրով, բայց Լևոն Հայրապետյանի ճակատագիրը պետք է մի քիչ նայել Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունների համատեքստը։ Երեք չառաջորդը Ռուսաստանում ձերբակալվեց Վլադիմիր Յևտուշենկովը նույն գործի շրջանակներում, որը Ռուսաստանի 20 առավելագույն հարուստ և ազդեցիկ գործարարներից մեկն է։ Իսկ դա պետք է հասկանալ, որ Ռուսաստանում տեղի ունենում գործարարների նկատմամբ ընդհանուր ճնշումների ուժեղացում և պարոն Հայրապետյանի նկատմամբ գործողությունները ըստ էության այդ նույն շղթայի օղակներից մեկն են, ցավոք։ Եվ շատ ցավալի կլինի ոչ միայն Լևոն Հայրապետյանի, եթե Լևոն Հայրապետյանի իրավիճակը բարենպաստ հանգուցալուծում չստանա, բայց շատ ցավալի կլինի, եթե ընդհանրապես այդ պրոցեսը շարունակվի։ Եվ այդ դեպքում ավելի մեծ շրջանակներ ընդգրկի և ռուսական գործարարների, և ռուսահայ գործարարների, հա, դա իհարկե մեր բոլորի համար շատ ցավալի կլինի, շատ ցավալի, եւ դա հնարավորությունների ահավոր կորուստի կբերի։ Դա կա դանակատում ենք։ Իհարկե անձամբ Լևոն Հարապետյանին մաղթում ենք իհարկե սիրավիճակի արագ հանգուցալուծում, բայց նաև հասկանում ենք, որ սիրավիճակը իրականում խոր արմատներ ունի, ցավոք, եւ միայն իր անձին չի վերաբերում։